որովհետեւ մենք գտնվում ենք համատարած տերորի տակ, տեղեկատվական տերորի տակ։ Երբ որ մենք խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, դրա կարևորագույն մի մասն էլ տեղեկատվական հատվածն է, եւ դուք պատկերացրեք, որ 50%-ը հակառակորդն է գեներացնում այդ տեղեկատվության, 50%-ն էլ մենք ենք գեներացնում։ Եվ հենց նույն կառավարման մարմինները, որոնք պարտավոր են երկրում ստեղծել վճիտ տեղեկատվության, բնակչության հետ նորմալ հաղորդակցության մթնոլորտ, ասես լարում են այս իրավիճակը եւ մեր բնակչությունը մեկը մյուսի դեմ տրամադրված, այսինքն դուք պատկերացրեք ցունամի ալիքը գլխիդ կախված, ես ու դու իրար մեղադրում ենք տարբեր խնդիրների շուրջ, քո կոշիկի մաքրության, իմ, չգիտեմ, կրոնի հետ հարաբերությունների հարցերը, մեկ ուրիշի մեկ այլ հարց, այն դեպքում, երբ որ մենք ընդհանուր մի հանրություն ենք, միասնություն ենք, մեր ինքնությունն ունեցող ազգ ենք, որի գլխին սպառնալիքներ են կախված, իսկ մենք այդ սպառնալիքների մասին եւ դրանցից խուսափելու մասին խոսելուց զատ խոսում ենք այլ ինչ որ երրորդական, չորրորդական խնդիրներից, թեմաներից, որոնք առնչություն չունեն մեր այսօրվա ոչ ռիսկերի, ոչ տագնապների, ոչ էլ դրանց լուծման հետ, եւ ավելի խորացնում են այդ ռիսկերը եւ հրահրում մեկից մյուսի դեմ։ Դա ամենասարսափելի բանն է։